այս նախագիծը ընդհանուր առմամբ դրական է եւ հասարակության եւ բոլոր շրջանակներում։ Ես նախագծից չեմ ուզում հիմա ասեմ, ուղղակի օգտվելով այն իրավիճակից, որ Պաշտպանության նախարարը այստեղ է, այսօր լրատվամիջոցներում տարածվեց տեղեկություն, որ ոմն մեկը Հայաստանի պաշտպանության իրավիճակային հետ կապված ստահոդ տեղեկություն է տարածել։ Վաղուց նման բան չէր եղել, բայց այսօր ունեցանք, եթե այսօր ունեցանք, ուրեմն դա նշան է, որ առաջիկայում ենք ունենալու։ Ես խնդրում եմ, որ կառավարությունը, պաշտպանության նախարարը, ես դա կանեի, բայց ես որ անեմ մի քիչ կարող սխալ անեմ, ճիշտ չանեմ, վաղուց հասունացել է, ես միշտ եմ առաջարկել, հատկապես այն օրերին, երբ որ սահմանային լարվածությունները շատ էին, օրենքով կարգավորենք, որ սահմանային գծի վերաբերյալ, բանակի հետ կապված, սահմանի հետ կապված տեղեկությունը իրավունք ունի լրատվամիջոցը հրապարակել բացառապես Պաշտպանության նախարարության հրապարակումից հետո։ Դա վերաբերվի նաև անհատներին, որովհետև չի կարելի այսպես ազատություն, լրատվամիջոցներ, խոսքի ազատություն եւ վերցնել ու մի տեղեկություն հրապարակել, որից առնվազն ես հարցի ամենաթույլ կողմն եմ նշում, հազարավոր ծնողներ տագնապ են ունենալու, որոնք զինծառայող երեխա ունեն կամ ամուսին ունեն։ Այնպես որ ես խնդրում եմ այս հարցին լուրջ վերաբերվել, որովհետև չի կարելի ով երբ ուզի բանակի ու սահմանի մասին տեղեկություն հրապարակի։ Շնորհակալություն։